Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած հաղորդավար եւ դերասան Սարգիս Գրիգորյան Instagram-ի Edge Story հատվածում լուսանկարեր հարաբերակել, որինքից մեկնաբանություններ է գրել։ Ամենամեծ տգիտությունն աշնորհակալ լինելն է, շնորհակալություն ուշադրության համար։ Նա ավելացրել է ծիծաղելի սմայլիկ։ Նույն բաժնում դերասանը տեղեկացրել է նաեւ Las Vegas այցելության մասին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։